Եվ այսպես ուշադրություն, ձեզ ներկայացնում ենք շոկ։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցը կարևոր մոնիտորինգ էր, հասկանալու թե ինչ տրամադրություններ են Հայաստանի հանրության շրջանում Ռուսաստանի նկատմամբ։ Ռուսները մտածելու և խիստ մտահոգվելու կարիք ունեն, նշում է միջէթնիկ հակամարտությունների փորձագետ Նաիրի Հոխիկյանը։ Հայաստանում մեծ արագությամբ խորանում են հակառուսական տրամադրությունները։ Դրանք հիմնականում իրականացվում են ուղեղային կենտրոնների կողմից լավ մտածված տեխնոլոգիաներով ու կոնկրետ մարդկանց ջանքերով, բայց պակաս դեր չի խաղում ձնագնդի էֆեկտը, երբ հանրության մեջ ռուսական քաղաքականության դեմ տրամադրվողների թիվը մեծանում է ինքնըստինքյան։ Կարևոր է հասկանալ, թե ով է մեղավոր մեզանում Ռուսաստանի դեմ վատ տրամադրությունների համար։ Կարծում եմ, առաջին հերթին հենց ռուսական իշխանությունը, նշում է Հոխիկյանը։ Քոչարյանի համաձայնեցրածն է Ալեևի ասած Զանգեզուրի միջանցքը։ Շուշին ադրբեջանաբնակ էր նրա բանակցածով Ստյոպա Սաֆարյան։ Ֆակտոր TV-ի հարցազրույցը քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանի հետ։ Պարոն Սաֆարյան, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը Երևանում հայտարարեց, որ նոյեմբերի 9-ից հետո մեկնարկած գործընթացը պետք չէ քաղաքականացնել։ Նրանք, ովքեր առաջարկում են այս խնդիրներով զբաղվել հետո և հիմա ներքաշվել քաղաքական քննարկումների մեջ, գործընթացը գլխի վայր շուռ են տալիս։ Քաղաքական հարցերը ավելի հեշտ են լուծվում, երբ մարդիկ սկսում են նորմալ ապրել։ Արդյոք Լավրովը Ֆրանսիային և ԱՄՆ-ին է քննադատում, որոնք Արցախի կարգավիճակի հարցն են բարձրացնում։ Որքան էլ պարոն Լավրովը չի տվել այն խնդրի անունը, որ մենք խոսում էինք, դուք ճիշտ եք հասկացել, մոտավորապես ուզում է ասել, որ Արցախում խաղաղություն է, իրավիճակի կայունացում է գնում։ Պետք չէ խոսել կայունացումը վտանգող այն հարցերի մասին, ինչպիսին է Արցախի կարգավիճակի որոշակիացումը։ Այս խնդիրը միայն պատերազմից հետո չի, այն կա շատ վաղուց։ Մինսկի խմբի և փակուղու հարցը գրեթե մեկ տասնամյակի խնդիր է։ Այն պահից սկսած, երբ Մինսկի խմբի համանախագահները նույն Սերժ Սարգսյանի նախագահության պահին ասացին. «Մեր երևակայությունը սպառվել է, ավելին չեն կարող անել, այժմ միայն դուք կարող եք ասել, թե սրանից ինչն ենք ընտրում»։ Իսկ ինչ ծրվեց 2015-2016 թվականին, ինչպես վարչապետ Նիկոլ Փաշինյանն է օրերս ակնարկել ԱԺ ամբյոնից։ Ըստ էության 2014 թվականի ամառային լարվածությունը, 2016 թվականի ապրիլյան պատերազմը, 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմը Մինսկի խմբի դերի դեֆակտո զրոյության հետևանք էին, մեկնարկել էր Ռուսաստանի հովանու ներքո գտնվող երակողմ ձևաչափ, քան Մինսկի խումբը ինքն է, ճգնաժամ էր, բանակցություններ որպես այդպիսին չեն եղել, այլ իմիտացիա եղել, որ Մինսկի խումբը ուզում է ինչ-որ բան անել։ Այժմ կա խորը ճգնաժամ, որովհետև մի կողմից Ռուսաստանի Դաշնության նախագահը պատերազմի օրերին և հետո ասել է, որ ինքը գտնում է Մինսկի խումբը ունի անելիք, և այդ անելիքը Վլադիմիր Պուտինը շատ անկեղծ շարադրել է։ Տարածքների վերականգնումն է, այսինքն մի մտածեք, խաղաղապահները պետք է լինեն միջազգային, թե ռուս, մի մտածեք Արցախի կարգավիճակի մասին, և կգա ժամանակ մենք այս ամենի մասին կխոսենք։ Մինսկի խմբի համանախագահները խնդիր ունեն, երբ հաստատվեց հրադադարի հայտարարությունը, Ֆրանսիայի և ԱՄՆ-ի ներկայացուցիչները լրացուցիչ պարզաբանումներ պահանջեցին, որովհետև տեսան իրենց ներկայացրած վերջին փաստաթուղթը, մադրիդյան առաջարկները, որը ներկայացրել են կողմերին և ստորագրել են Պուտինը, Օբաման, Օլանդը, միակն է, որ կողմերը համաձայնվել են։ Հիմա ռուսական պլանը իրականացվել է պատերազմով։ Իրենք հասկացրին, ասելով հարգելի Վլադիմիր Պուտին, եթե մենք սա ճանաչում ենք նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, տեսնում ենք մադրիդյան առաջարկներից եկած բաներ, որ խախտում են այդ փաստաթուղթը, որը դու ստորագրել ես։ Ինչպես Հոգլանդը բացահայտեց, իրենք այն ժամանակ պայմանավորվածություն են ունեցել, որ խաղաղապահները ոչ ռուս են լինելու, ոչ ամերիկացի, ոչ ֆրանսիացի։ Հիմա տեսնում են, որ խաղաղապահները ռուս են, բայց 3 համանախագահների ստորագրած առաջարկներում գրված է «Միջազգային խաղաղապահ»։ Հիմա դու այս կետը բերել ես դրել նոյեմբերի 9-ի հայտարարությունում, կամ մենք պետք է ճանաչենք սա, կամ պետք է վերադառնանք սրան։ Լավրովը դա նկատի ունենալով է ասում, «Եկեք չքաղաքականացնենք»։
Այո, հիմա մյուսը 7 տարածքների հարցը մադրիդյան առաջարկներից հանել բերել ենք դրել երակողմ հայտարարության մեջ եւ ասել. Քանի որ Հայաստանը համաձայնվել է որպես պարտվող կողմ, այդ մի խնդիրները դուրս եկել, 6 կետերից 2 խնդիրը դուրս է եկել, բա մնացած խնդիրները ինչ է կանում։ Տակա 4 խնդիր է մնում, փախստականների վերադարձ, Վլադիմիր Պուտինն ասում է, որպեսզի ապահովենք վերադարձը, եկեք վերականգնման ծրագրեր անենք, այս մնացածին ձեռք մի տվեք, ոչինչ որ ես հանել եմ այս երկու խնդիրը։ Ինչ է ստացվում։ Ադրբեջանը ու Թուրքիան խաղում են Ռուսաստանի ձեռքով։ Ինչպիսին է գործընթացը Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի տեսանկյունից։ Այո, նրանք պայմանավորվել են, որովհետև Ադրբեջանը ասել է, Վլադիմիր Պուտինը միայն Նիկոլ Փաշինյանի նամակը քիչ է, որ ինքը գա մեզ պաշտպանի, որովհետև Վլադիմիր Պուտինը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, և համաձայնվողը պետք է լինի Ալիևը, այսինքն Նիկոլ Փաշինյանը չէ պատերազմ կանգնեցնող կողմը։ Նիկոլ Փաշինյանը կարող է համաձայնվել կամ չհամաձայնվել նրան, ինչը պայմանավորվել են Ալիևը և Պուտինը։ Ալիևը հոկտեմբերի 16-ին ասել է. Շուշին էլ պետք է ունենա, իրենը լինի։ Ալիևը Պուտինին ասել է, ինքը կհամաձայնվի ռուս խաղապահներին, եթե Շուշին էլ տան։ Այն, ինչի շուրջ հիմա պնդում է Ալիևը, Զանգեզուրի միջանցք և այլ, գիտենք, Ռոբերտ Քոչարյանի համաձայնություն տված տարբերակն է, որի մեջ եղել է նաև Շուշիի միջանցքը։ Հենց Ռոբերտ Քոչարյանի բանակցած Մեղրիի տարբերակում և Կիվեստյան տարբերակում էլ եղել է Շուշին ադրբեջանաբնակ և ադրբեջանաբնակ Շուշիի համար այնպիսի միջանցք, ինչպիսին Հայաբնակ Ստեփանակերտին կապող Լաչինի միջանցքն է։ 2000-ական թվականներին Ադրբեջանը դրան չհամաձայնվեց, այնպես չէ։ Այո, հիմա էլ եմ ես դա ասում։ Եթե կարգավիճակը ըստ Վլադիմիր Պուտինի չենք որոշում և Վլադիմիր Պուտինը Ղարաբաղի կարգավիճակը հետաձգելով ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և խաղաղապահ ուղարկելու համար սպասում է Ալիևի նամակին, ասեք ինձ, խնդրում եմ, կարգավիճակը ո՞րն է։ Այդ պարագայում ըստ էության փորձելու են Արցախը ինտեգրել Ադրբեջանին, դե դրա համար, որպեսզի դա նոր պատերազմ չբերի։ Այո, պետք է այս առումով դնել առաջիկա 5 տարիներին, եթե երաշխավորված խաղաղություն կա, Մինսկի խմբի շրջանակում մնացած միակ խնդրի Արցախի կարգավիճակի որոշման հարցը։ Հայաստանը դա դրել է պատերազմից հետո։ Եվս մեկ ճանաչում, Բայդենի օրինակը հայոց ցեղասպանության ճանաչման շքերթի մեկնարկ։ Մինչ Թուրքիան շարունակում է հայոց ցեղասպանության ժխտման քաղաքականությունը, տարբեր պետություններ շարունակում են Օսմանյան կայսրությունում հայերի զանգվածային կոտորածը ցեղասպանություն ճանաչող բանաձևեր ընդունել։ Այսօր նրանց շարքը համալրեց Լատվիան։ Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը կարծում է, այս ցանկը ավելի կմեծանա։ Քաղաքագետ Նարեկ Մինասյանի կարծիքով էլ Լատվիայի խորհրդարանի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման հարցում մեծ դեր է կատարել հայկական դիվանագիտությունը։ Ըստ փորձագետի, ցեղասպանության ճանաչման գործընթացի ակտիվացումը կապված է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կողմից 1915 թվականի իրադարձությունները ցեղասպանություն ճանաչելու փաստի հետ։ Միջազգային մամուլը ևս շարունակում է ակտիվորեն անդրադառնալ թեմային։ Ամերիկյան New York Times-ը, օրինակ, օրվա դասը խորագրի հերթական թողարկման շրջանակում օրերս կրկին անդրադարձել էր հայոց ցեղասպանության թեմային։ Սա ի դեպ հեղինակավոր պարբերականի այս խորագրի ներքո երկրորդ անդրադարձն է հայոց ցեղասպանությանը։ Առաջին անգամ այն հրապարակվել էր 2015 թվականի ապրիլի 16-ին և նվիրված էր հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ The New York Times-ը առաջարկում է ծանոթանալ 1915-1917 իր արխիվային 1-11-ից ավելի հրապարակումներին, նվիրված Օսմանյան կայսրության տարածքում հայերի բնաջնջմանը, որոնք հնարավորություն կտան խորանալ հայոց ցեղասպանության պատճառների ու հետևանքների մեջ, ծանոթանալ The New York Times-ի աղբյուրներին ու տեղի ունեցած աղետի ծավալներին։ Հիշեցնենք նաև, որ մինչև հիմա հայոց ցեղասպանությունը ամբողջապես ճանաչել է աշխարհի 28 պետություն, մի շարք պետություններ նահանգային և մարզային խորհրդարանների մակարդակով, ինչպես նաև Եվրամիությունը ու Եվրախորհուրդը, մի շարք այլ միջազգային կառույցներ և կազմակերպություններ։